Աստված հավատարիմ է։ Դեյվիդ Վիլկերսոն, օր դեկտեմբերի 24։ Մեր կենտրոնացումը։ Երբ Պողոսի օրերի քրիստոնյաները զգացին Երուսաղեմի մոտալուտ կործանումը, նրանք ցանկացան ավելին իմանալ մարգարեական իրադարձությունների մասին։ Նրանք վախենում էին ներխուժող բանակների դաժանության և մոտեցող վտանգավոր ժամանակների մասին լուրերից։ Ուստի նրանք խնդրեցին Պողոսին ավելին պատմել իրենց այն մասին, թե ինչ էր սպասվում։ Գրիր մեզ, թե ինչպես հասկանալ ժամանակների նշանները։ Պողոսը պատասխանեց հետևյալ վստահեցնող խոսքերով. «Բայց այն ժամերի և ժամանակների համար, եղբայրք, պետք չունեք գրել ձեզ, որովհետև դուք ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես գիշերվա գող, այնպես կհասնի»։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:1-2 խոսք։ Նա նրանց նկարագրեց, թե ինչ է պատահելու Քրիստոսի վերադարձի ժամանակ։ Ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով վայր կգա երկնքիցը, և Քրիստոսով մեռելներն առաջ հարություն կառնեն, և հետո մենք, որ կենդանի ենք մնացած նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ, կհափշտակվենք Տիրոջը դիմավորելու։ 4:15-16 խոսք։ Պողոսի հրահանգը նպատակ ուներ քաջալերել մարդկանց։ Կարճ ասած, նա ասում էր. «Դուք անհանգստանալու կարիք չունեք երկրի վրա կատարվող իրադարձությունների մասին։ Դուք գիտեք, որ դա նախազգուշացումն է Տեր Հիսուսի գալստի, որ վերցնի իր ժողովրդին։ Մենք կարող ենք վստահ լինել, որ այսօրվա իրադարձությունների արագ հոսքը մեզ տանում է դեպի Աստծո հավերժական նպատակը։ Աշխարհը չի շեղվել իր ուղղությունից։ Աստված պարզապես արագացրել է քայլերը դեպի գալիք մեկ աստվածային իրադարձության՝ նոր երկնքի և նոր երկրի վերստեղծման ուղղությամբ, որտեղ Քրիստոսը հավիտյան կթագավորի։ Որպես Քրիստոսի հետևորդներ, մենք չպետք է կենտրոնանանք պատերազմների, աղետների, միջուկային պատերազմների հնարավորության կամ երկրի վրա տեղի ունեցող այլ իրադարձությունների վրա։ Երբ Տեր Հիսուսը վերջին օրերի մասին ասաց «Վերև նայեցեք», նա խոսում էր այն մասին, թե որտեղ պետք է լինի մեր կենտրոնացումը։